Այս պահին Չարենցավանը տեղեկացնենք, որ ընդունում է արդեն Արցախից Հայաստան տեղափոխված ընտանիքների, կա արդեն տեղեկություն, ժամանել են ընտանիքները, քանիսն են նրանք, ով ինչի կարիք ունի, որտեղ են տեղավորել։ Երեկվանից ունենք արդեն եկած ժողովուրդ ընտանիքներ, մոտավորապես 34 ընտանիք, որից 14 ընտանիքը Արձական գյուղի գյուղապետը տեղավորեցի Արձական գյուղում, մնացած ընտանիքներին տեղավորել ենք ստեղ Չարենցավան։ Այս պահին ոչ մի կացության խնդիր չկա, բոլորը հարցերը լուծացա, ացի խնդիր չունեմ, ոչ մի բանի խնդիր չունեմ։ Իսկ Չարենցավանը որտեղ են տեղավորվել? Չարենցավանում բնակարաններում են տեղավորվել, անհատների տներում են տեղավորված, ունենք 10 հոգի, որ նոր զանգեցին ասում, որ Երևանում են ինչ-որ ուրանոցում են տեղավորվել, խնդրում են, որ ուրանոցի գումարջում են տեղավորենք իրանց, իրանց ասում ենք, որ ամեն հարցով ձեր կողքը կանգնացենք, համարները տվել ենք, ասել ենք պետք է, կարանք մեքենաներով գանք, ձեզ բերենք ստեղ, տեղավորենք, պատություն տանք, հաստանք, ջուկանք, ամեն ինչ, ամեն ինչ։ Իսկ այդ ընտանիքները ինչպես են որոշել հենց տեղափոխվել Չարենցավան, նրանք են ովքեր որ հարազատներ ունեն, թե պատահական նաև եկել են։ Նրանք որ ունեցել են հարազատներ, ուրա հարազատ այդ հարազատ ունեցող մարդկանց ընկերներն են, հարևաններն են, ընդդեղի, որ ասենք մեկը մեկին փոխանցել է, որ գնանք ստեղ, մեզ ստեղ լավ տեղ կկայնեն, այդ ֆոնի վրա է ամեն ինչը զարգացել։ Իսկ տեղեկություն կա, էլի հոսք սպասում է, թե տեղեկություն կա, որ դիշերը մոտորապես ասեցին, որ մի երեք ավտոբուս Գորիս են հանդիպել, Գորիսից ինֆորմացիա ունեցան, որ Գորիսից են տեսել են, որ երեք ավտոբուս մարդա տեղափոխվում Հայաստան։ Մենք համոզված ենք, որ Չարենցավան առուղի Օտայքի մարզը լինելով ոչ սահմանամերձ գոտի, միշտ էլ լա հյուրընկալ, առավելևս Չարենցավանն է։ Այդ Կարոջյանի ժամանակ էլ ենք այդ ձևի աշխատել, Կարոջյանի ժամանակ ունեցել ենք շատ բնակիչներ, տեղավորել ենք ամեն ձևի, հիմա էլ նույն ձևի պատրաստական ենք, թե կուզե Աստված Թողչյանի, Աստված տան այսօր իրիկունը վերջան այդ ամեն ինչը, երկարացման դեպքում ենք պատրաստ ենք ամեն ինչով։